Երևանի ավականին մարտի 18-ին գումարված հերթական նիստում, որով արել է Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, հավանություն է տվել ՀԽՍՀ արվեստի վաստակավոր գործիչ երաշտագետ Արշակ Ադամյանի, ինչպես նաև ՀԽՍՀ վաստակավոր մարզիչ ֆիզկուլտուրա և սպորտի ականավոր գործիչ Էդուարդ Թումանյանի հիշատակը հավերժացնող հուշատախտակներ տեղադրելու մասին որոշումների նախագծերին։ Այնուհետ ավականին քննարկել և հաստատել է Երևան քաղաքի 2015 թվականի բյուջեի հաշվետվությունը, համաձայն որի եկամուտների մասով կատարողականը կազմել է 108.4%, ինչը նախորդ տարվա համանման ցուցանիշի ավել է 12.6%-ով։ Հարցը ներկայացնող Երևանի քաղաքապետի տեղակալ Վահե Նիկոյանը նշել է, որ բյուջետային տարվա ավարտին պարտքեր չեն թողնվել և փաստացի կատարողականի սահմաններում ստանձնած բոլոր պարտավորություններն ամբողջությամբ ֆինանսավորվել են։ Ավականում եկալ որոշմամբ ի գիտություն ընդունվել Երևանի զարգացման 2015 թվականի ծրագրի իրականացման հաշվետվությունը։ Երևանի ավականին քննարկել և քվեարկությամբ հավանություն է տվել նաև Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, ռեժիսոր, վավերագրող, սցենարիստ, դերասան, ՀԽՍՀ և Ռուսաստանի Դաշնության արվեստի վաստակավոր գործիչ Արտավազդ Փելեշյանին անհատույց սեփականության իրավունքով բնակարան օտարելու մասին որոշմանը։ Ավականին հավանություն է տվել նաև թավջութակահար, Չայկովսկու անվան միջազգային մրցույթի ոսկե մեդալակիր, Մովսես Խորենացի մեդալակիր Նարեկ Խախնազարյանին անհատույց սեփականության իրավունքով բնակարան տրամադրելու մասին որոշմանը։ Ավականի նիստում քննարկման է ներկայացվել նաև Մայրաքաղաքի Հալաբյան փողոցի համար 2 հասցեում Թումանյանի անվան զբոսայգու զբաղեցրածող ամասի մասով Սիմոնյան կրթական հիմնադրամին ընթացիկ տարվա համար հողի հարկի գծով արտոնություն տրամադրելու մասին որոշման նախագիծը։ Որոշման ընդունման անհրաժեշտությունը հիմնավորվել է հիմնադրամի կողմից մինչ այժմ զբոսայգու մեծածավալ բարեկարգման, ինչպես նաև այգու պահպանման ուղղությամբ կատարված աշխատանքներով, որոնք շահույթ ստանալու նպատակ չեն հետապնդում։ Զբոսայգին էլ մշտապես պահվում է բարեկարգի օգտագործում է ըստ նշանակության։ Հաշվի առնելով վերնշված հիմնավորումը, ինչպես նաև կարևորելով տվյալ տարածքում Սիմոնյան կրթական հիմնադրամի Թումո կենտրոնի կողմից իրականացվող կրթական ծրագրերի դերն ու նշանակությունը, Երևանի ավականին ընդունել է որոշումը։ Նիստի ընթացքում ավականին փոփոխություններ է կատարել նախկինում ընդունված մի շարք որոշումներում, ինչպես նաև հավանություն է տվել օրակարգում ընդգրկված մյուս հարցերին։ Ընդմիջումից հետո տեղի ունեցած հարց ու պատասխանի ժամանակ Երևանի քաղաքապետը և աշխատակազմի տարբեր ստորաբաժանումների պատասխանատուները պատասխանել են ավականու անդամների հարցերին։ Ավականու հերթական հաջորդ նիստը տեղի կունենա ապրիլի 27-ին։